Ունեցանք այն, ինչ ունեցանք։ Պատերազմը սկսելուց հետո ես երրորդ օրը Ղարաբաղում էի, երկու շաբաթ եղել եմ Ղարաբաղում եւ ասեմ իմ գնալուց հետո ուղղակի երկրորդ, երրորդ օրը ես դիմում էի եւ Բակո Սահակյանին եւ Արկադի Ղուկասյանին, որ հանդիպենք Արայիկ Հարությունյանի հետ։ Իմ հիմնական մեսեջը հետեւյալն էր. անել ամեն ինչ պատերազմը կաղնեցնելու համար, պատերազմի ամեն օրը բերելու ավելի մեծ պրոբլեմների, որովհետեւ պատրաստ չենք այս ձևով փոփոխված այս իրավիճակում հաղթանակ չեք ունենալու։ Այն ժամանակ Արայիկ Հարությունյանը ասաց, եթե ես հանդիպեմ Քոչարյանի հետ, Փաշինյանը ինձ կուտի։ Ուղղակի սենց բառացիորեն սա ինձ փոխանցել է Բակո Սահակյան։ Ունեցանք այն, ինչ ունեցանք Ղարաբաղում։